Քառասուներեքերորդ շաբաթ. Սիրելի հավատակից ու հայրենակից ունկնդիրներ, այսօր սկսում ենք տարվա 43-րդ շաբաթը։ Բոլորիդ մաղթում եմ ուրախ հոկտեմբերի 21։ Շատ լավ արեցիք, որ միացաք ընթերցելու Աստծո խոսքից։ Ով որ գտնում է ճշմարտության խոսքեր, նման է թանկարժեք գանձեր գտած մի անհատի։ Ողջույն բոլորիդ, ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին, ասել է խորը ցանկությամբ ծերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Նրանք, ովքեր նոր են բաժանորդագրվել այս կայքում, բարով եք եկե։ Ծանոթացնեմ ձեզ, որ բացի հին և նոր կտակարանի ընթերցելուց, ամեն շաբաթ մեր նպատակն է նաև Աստվածաշունչից անգիր սովորել մի հատված և այն ունենալ մեր սրտի մեջ հավիտենականության համար։ Ու որպեսի դա լինի հեշտ ու աննկատելի, ես առաջարկում եմ այդ նախատեսված հատվածը կարդալ 3 անգամ ամեն օր հաջորդ 7 օրերի ընթացքում։ Եվ հույսով, որ մինչև շաբաթվա վերջ դուք արդեն հանգիստ անգիր արած կլինեք առաջի կորինթացիներին 15:58 համարը։ Եկեք սկսենք, առաջին անգամ ես կկարդամ։ Ուրեմն, իմ սիրելի եղբայրներ, եղեք հաստատուն և անսասան, տիրոջ գործի մեջ ամեն ժամ ավելի առաջ գնացեք, իմացեք, որ տիրոջով ձեր աշխատանքը զուր չէ։ Երկրորդ անգամ դուք կարդացեք և մտորեք, և ես կլռեմ։ Երրորդ անգամ եկեք միասին կարդանք։ Առաջի կորինթացիներին 15:58։ Ուրեմն, իմ սիրելի եղբայրներ, եղեք հաստատուն և անսասան, տիրոջ գործի մեջ ամեն ժամ ավելի առաջ գնացեք, իմացեք, որ տիրոջով ձեր աշխատանքը զուր չէ։ Եվ այսպես ամեն շաբաթ մեկ հատված սովորելով, մինչև տարվա վերջ կմտապահենք 52 վարդապետական ու կյանքում հաճախակի կիրառվող իմաստալից խոսքեր։ Անցնենք առաջ։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 կտակարանից Երեմիա 27:1-ից մինչև 28:17, Սաղմոսներ 119, 33-ից 40, Առակներ 27:18. Նոր կտակարանից Երկրորդ Թեսաղոնիկեցիներին 3:1-18 համարները։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։